Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Արևադարձային տաք օդի ալիքի ակտիվացման պայմանավորված առաջիկա 3 օրերին հանրապետության մի շարք շրջաններում ցերեկային ժամերին սպասվող առավելագույն ջերմաստիճանները կգերազանցեն երբևիցե դիտված պատմական առավելագույն արժեքները։ Նոյեմբերի 23-ին Հայաստանը կշարունակի գտնվել Իրաքի շրջաններից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք մինչև ամսվա վերջին օրերը կմնան տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության տարածքում անպամատության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը Լոռիում, Տավուշում և Սյունիքում կշարունակի բարձրանալ ևս 2-ից 3 աստիճանով, մյուս շրջաններում այն էապես չի փոխվի։ Շիրակի և Արարատյան դաշտի առանձին հատվածներում լուսադեմին կդիտվի կարճատև մառախուղ։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմաստիճան կգրանցվի մարզերում։ Շիրակում գիշերը սպասվում է 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 4-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3, ցերեկը 12-ից 15 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի 4-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կգրանցվի 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 20-ից 23 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5, ցերեկը 21-ից 24, Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 6-ից 10, ցերեկը 22-ից 25 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռնային գոտում այս գիշեր սպասվում է 2-ից 5, ցերեկը 13-ից 16 աստիճան տաքություն։ Արարատի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 15-ից 17 աստիճան տաք է, և Արմավիրում գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտում այս գիշեր սպասվում է 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 2 աստիճան ցուրտ է, ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն։ Նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 20-ից 23 աստիճան տաք է, և հովիտներում գիշերը 7-ից 11, ցերեկը 22-ից 26 աստիճան տաք է։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, այս գիշեր մայրաքաղաքում կգրանցվի 0-ից 2, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։